Տիգրան Մեծի 65 աշենքի 5-րդ հարկում այսու հետ գործելու է իրավաբանական դպրոց։ Գաղափարը իրավաբանության արվեստը փաստաբանական գրասենյակի հիմնադիր տնօրեն Էդգար Հակոբյանին ու գործընկերներին է։ Ուսանողներն այս դպրոցում կստանան ոչ միայն տեսական, այլև գործնական գիտելիքներ եւ փորձ։ Մինչ իրավաբանական դպրոց հիմնելը փաստաբան գործընկերները ինչպես կազմել հայցադիմում խորագրով կարճաժամկետ դասընթաց են իրականացրել, որը մեծ ու դրական արձագանքներ է ստացել, սակայն այդ ժամանակ չունեին համապատասխան տարածք ու պայմաններ այն շարունակելու համար։ Բոլոր նրանք, ովքեր գնում են առաջ անգամ գործատուներին, որ մոտ որպես իրավաբան կամ փաստաբան աշխատելու, չունեն այդ գործնական փորձը, դատավարություններին երբևիցե չեն մասնակցել, չունեն այդ հմտությունները, եւ մեր նպատակը այդ անձանց այդ հմտությունները տալն է, որ բուն դատավարության ընթացքում պատկերացնեն, ինչպես են դիմում դատարանին, որ դատավարական փուլում, ինչպես պետք է ելույթին ունենան, ինչ ասեն կամ ինչ չասեն, այդ բոլոր հմտությունները, բոլորը դասավանդվելու են, եւ այս գաղափարը դրա մեջ է։ Մենք չենք տալիս տեսական, չեն գալու նստեն, օրինակ, դասկարդան կամ տեսական գիտելիքներ, տալու են կոնկրետ պրակտիկ խնդիրներ։ Հենց այս դահլիճում է ուսանողները կկարողանան կիրառել ստացած տեսական գիտելիքները, նաև հնարավորություն կունենան ծանոթանալ իրավաբանության արվեստը փաստաբանական գրասենյակի ընթացիկ գործերին, պահպանելով փաստաբանական գաղտնիք պարունակող տեղեկությունները։ Ուսանողները, ովքեր մեր դպրոցում կսկսեն ուսուցանել, նաև հենց դատավարության բուն ընթացքին, արդեն որպես դատականիստերի դահլիճում, կպատկերացնեն, թե իրականում դատավարությունը ոնց է իրականանում, ինչպես պետք է հանդես գան, և մի շարք այլ գործնական հմտություններ կսովորեն։ Դասավանդումները լինելու են թե քրեական, թե վարչական և թե քաղաքացիական իրավունքի ոլորտներում, դասավանդելու են տարբեր ոլորտների դասախոսներ, մասնագետներ, պրոֆեսիոնալներ։ Դասընթացի ավարտին դատական նիստերի դահլիճում կազմակերպվելու է խաղարկված դատավարություն։ Այսպես բուհը նոր ավարտած և փաստաբանական համայնք մուտք գործող երիտասարդները բացի տեսական գիտելիքներից կունենան նաև փորձ և ավելի հեշտությամբ աշխատանք կգտնեն։ Փաստաբան Սամսոն Գալստյանն ասում է, չեն ուզում ուսանողները բախվեն այն խնդիրներին, որոնց բախվել են իրենք տարիներ առաջ, փորձ ու պրակտիկ գիտելիքներ չունենալու պատճառով։ Այն ժամանակ, երբ մենք առաջին քայլերն էին կատարում փաստաբանության իրավաբանության ոլորտում և առնչվում էինք մի շարք պրակտիկ խնդիրների, որոնք համասանում տրված այն գիտելիքները, տեսական գիտելիքները բավարար չէին այդ պրակտիկ խնդիրները լուծելու համար։ Դրանք հիմնականում դատական նիստերի ժամանակ այդ կարգին տիրապետելն էր, անհրաժեշտ փաստաթղթերի կազմում, դրա նախապատրաստում այդ բոլոր պրոցեսներն են, որոնք պրակտիկ գիտելիքներ այնպիսի մի հարթակ չունեինք, որպեսզի ստանայինք, և հենց այդ ժամանակ ես և իմ գործընկերները ունեցանք այդ նպատակը և այդ գաղափարը։ Փաստաբան Գևորգ Մխիթարյանն էլ հիշում է, ուսանողական տարիներին կարդացել էր, գիտեր ինչ է դատավարությունը, բայց պատկերացում չուներ ինչպես է իրականացվում, իսկ այս իրավաբանական դպրոցից ակնկալիքները շատ մեծ են։ Մենք փորձում ենք այս գաղափարը իրագործել այն նպատակի համար, որպեսզի դեռևս բուհում սովորող կամ նոր ավարտ ուսանողը հնարավորություն ստանա հասկանալ, թե ինչ է նշանակում դատարան, ինչ է նշանակում դատական նիստերի դահլիճ, ինչ է նշանակում դատավարություն։ Դպրոցի բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին փաստաբանների պալատի անդամներ, դատավորներ, փաստաբաններ։ Փաստաբանների պալատի նախագահի տեղակալ Հարութ Ակլունցն էլ խոստացավ ցանկացած հարցով աջակցել գաղափարի հեղինակներին։ Նոր գրասենյակը, որը իսկապես շատ գեղեցիկ է և հարմարավետ է նաև աշխատանք կազմակերպելու համար, ըստ էության ձեր այսքան տարվա աշխատանքի առհավատյան է, արդյունքն է։ Ես ցանկանում եմ, որ նոր գրասենյակում ավելի մեծ հաջողություններ գրանցեք։ Իրավաբանական դպրոցի ընդունելության հայտարարությունը կտեղադրվի իրավաբանության արվեստը փաստաբանական գրասենյակի Facebook-յան էջում։ Վարձավճարը կախված կլինի դասընթացի տեսակից և տևողությունից։ Մշակվելու է գնային ճկուն համակարգ, որը հարմար կլինի բոլորին, վստահեցնում է իրավաբանության արվեստը փաստաբանական գրասենյակի հիմնադիր տնօրեն Էդգար Հակոբյանը։ Դահլիճը մենք պլանավորում ենք նաև օգտագործել այլ նպատակներով ևս, մասնավորապես իրավաբանական համակի ցանկացած անց, այդ թվում նաև ոչ իրավաբանական, ով կցանկանա որշակի միջոցառում կամ դատախաղեր կազմակերպեն, դահլիճը նաև տրամադրվելու է նրանց օգտագործման։ Փաստաբան գործընկերները նախատեսում են հիմնադրել նաև իրավաբանական կլինիկա։ Դասընթացները կլինեն անվճար, իսկ սահմանված օրերին կլինիկայի ուսանողները հնարավորություն կունենան անվճար իրավաբանական խորհրդատվություն տրամադրել նրանց, ովքեր հնարավորություն չունեն փաստաբանի դիմելու։ Խորհրդատվություն կլինի նաև մարզերում։ Դատական նիստերի դահլիճում նախատեսվում է հիմնադրել նաև իրավաբանության արվեստը անվանումը կրող արբիտրաժային դատարան։